Orňave harsiune, orňave harsiune, orňave harsiune, Hristos iubește. Orňave harsiune, orňave harsiune, orňave harsiune, Hristos iubește. Orňave harsiune, Hristos Orňale hachtuciune, Hristos si. Ana vada ta nașe, surță mele nașeți, dar n-am uile nasătreți, mei hochim din orsar fom
Հավիտենական աստված, աշխարհ եկար, որ մարդուն արժանացնես անմահության, որից աննազանության պատճառով զրկվել է դեռ վերգրության դրախտում։ Լավունապետ աստված, Իսուս, մեզ սիրո դաս տվեցի, նոր պատվիրան եմ տալիս ես, որ սիրեք միմյանց, ինչպես ես ես սիրեցի, դուք են միմյանց սիրեք, դրանով բոլորը կիմանան, որ դուք իմ աշակերտներն եք։ Մարդասերն աստված, ասացիր, ով մարդասեր չէ, նա չի կարող աստված ասել լինել։ Եթե մարդուն տեսնում են եւ չենք սիրում, աստուն չենք տեսնում, ինչպես կարող ենք սիրել։ Դե, քարոզեցիր հավատ դեպի աստված, հույս դեպի հավիտենական կյանքը եւ սեր դեպի մարդը։ Իմ բրկիշտ է, դու ես ենացանը եւ լիաբոր ընցանել ես, ես կենացդ խոսքը։ Դու ես կենացածը, ով դեպի քեզ գա, քաղ չես գա, եւ ով քեզ հավատա, երբեք չես ասանել։ Իբրև հած կենաց, դու երկնքի ճիճոր, մանի հոգևոր, մատրվակ գևոր։ Մարդկանց ցավերին, կույրին, որոտին, եղար դու գժիր, քասար օգնության։ Դու ես կենդանի ջրի աղբյուրը, եթե մեկը ծարավ է, թող քեզ մոտ գա եւ խմի, եւ ով խմի, նրա ներսից կենդանի ջրերի գետեր պիտի բխել, հավիտենական կյանքի համար։ Դու ես աշխարհի լույսը եւ ով քո հետևից է գալիս, խավարի միջով չի քայլի, այլ կընդունի կենաց լույսը։ Դու ես գառնաստո, ով իր վրա է վերցնում աշխարհի մեղքերը։ Մարդկանց ցավերին, կույրին, որոտին։ Խաղարար աստված, սիրո խաղաղություն, բացահայտելով նորինակ ես տալիս մարդ։ Ես եմ ճշմարիտ ընդունուկը եւ հայրը մշակույթը։ Ճշմարտասեր աստված, 3 տարի քարոզեցի ճշմարտություն, որին համար աշխարհ էր եկել։ Ես եմ ճանապարհը, ճշմարտությունը եւ կյանքը։ Հոսանդա, հակ նրան, ով գալիս է տիրոջ անունով։
ծերերին, գնողներին եւ լումարփողների սեղանները շուրջ տալով ասացի. Գրված է. Իմ տունը աղոթքի տուն պիտի կոչվի, իսկ դուք ավազակների որջերի եք վերածել։ Ով տեր, եկել է ժամանակը, գնա Բեննատուն, աշակերտները պատրաստել են սատկական ընթրիքը։ Եվ ահ դու միայն Աստված երկնավոր բարձյան բարեգութ, քոնն է զորությունն ու ներողությունը, քոնն է բժշկությունն ու առատությունը, քոնն են պարգևներն ու շնորհները ձրի, քոնն են քաղությունն ու պաշտպանությունը, քոնն են հնարքներն անիմանալի, քոնն են հրաշքներն անգթների, քոնն են չափերն անչափելի, դու ես սկիզբն ու վերջը։ Կանգնեցիր իմ կերպարանքով ստեղծագին դատյանի ծառան, խոսեցիր թոսկիչդ ոսկի, չբարբարեցիր ստեղծողդ լեզվի, ձայն չարձակեցիր սասանիչդ երկրի, չմրնչացիր ամենածոր փողդ մեծածային, ոչ երախտիքով հանդիմանեցիր։ Եվ ոչ էլ նրանց իրեն շարության պապանձեցիր, չմատնեցիր դու նրանց ամոթիր, որ քեզ մատնեցիր մահվան տանջանքի, չդիմադրեցիր և կապեցին քեզ, ոչ էլ նեղացար և ապտակեցին, չնախատեցին և թքեցին ու չխրովեցին, և բռունցքներով խփեցին քեզ։ Տեր, խաչապատի վերցրել է ինչպես հաղթության ուսան, կարավոր գնալով դեպի վաղ ըստայն խոսքի։ Ես ինքյակն եմ տալիս, որպեսի վերստին այն առնեմ, այն ինձանից ոչ ոք չի վերցնի, այլ ես ինքս եմ այն տալիս, իշխանություն ունեմ այն տալու, իշխանություն ունեմ այն վերստին առնելու։ Տերին, եվ Աստված է, ողջ գիշեր ծեծվել ես, մի քանի քայլ անելուց հետո խաչի ծանության տակ վայր ընկար, թե Իրայի և թե Հեթանոսի համար պիղծ էր համարվում խաչապատին ձեռք տալը, ոչ ոք չմոտեցավ։ Այդ պահին հանդերի կողմից գալիս է Սիմոն Քյուրենացի, նա սիրով բարձրացնում է խաչը և գնում քարչևից, միշտ մի փոքր շնչառնի և շարունակեի դեպի Գոլգոթա, քրկության և հարության հույսի ճանապարհը։ Խաչի դեպի դուրս եմ գնում կյանք տանող ճանապարհը։ Աստղ արդեն խաչված անարգանքի փայտի վրա, և պամոջ եղավ երկնքի ու երկրի միջև, խաչի վրա է ծաղրվել, ջրի փոխարեն կացակած փունգը մոտեցրեց բապակ շուրթերի, մի տեղ ծովը կաղգեցներ ծարավը նրա, ով գնում էր մարդկության մեղքերի քարացած կապանքները քշելու և կենակ ջրով մարդկային անապատ դարձած հոգու ծարավը հագեցնելու։ Խաչի վրա ասացիր, հայր, ների դրանց, որովհետև չգիտեն թե ինչ են անում, մինչ մեկ բառով գրավ ու որոտ կփեի դրանց գլխում։ Այդ պահին Գոլգոթայում լռեց ամենքան, միայն խաչվածից լռության տանջանքներն էի հասկանում, օդն անգամ կանգ առավ, սակայն գամերից կաթացող սուրբ արյան կաթիլները անաղմուկ թափվում էին հողին, մեր քրկության գինն էր ցողակացողը։ Խաչից վրա ամփոփվեց սիրուտ մեծության չափը, ավելի մեծ էր, ոչ ոք չունի, քան այն, որ մեկն իր կյանք տա բարեկամի համար։ Անտես ես է Եռուրյա, անաղոտք անսաղմոց, պատարագ է Եռուրյա, Գոլգոթայի բարձունքում, փոթրվում էր մահսին, մարդը Աստված էր խաչում, խաչ առատ երկնքին։ Որպես թշվառ խաբե բա, որպես նվաստ մի էա, փայտին կանված էր ահա, ինքը Աստվածը մի էա։ Գոլգոթայի բարձունքում անտեսուք էր Եռուրյա, անտեսուք էր Եռուրյա, խաչից անդին երկնքում պատարակ էր Նորյարյա, Գոլգոթայի բարձունքում մարդը Աստված էր խաչում։ Փառավորյա տեր, դու կատարեցիր մարդկության խորհուրդը, Բեթլեհեմի մսուրից մինչև Գոլգոթա, այնտեղ էր վերջը քո տառապանքների, երկրպագություն լույս ճակատիդ աննածոր վերքերի համար, երկրպագություն մեր ցավերը բուժող ձեռքերիդ խոցված, երկրպագություն մեղքի ճրանից մեզ ազատող մարմնիդ հասցված վերքերի համար, ով տեր, քո անուն սերը դու չափեցիր քառաթև փայտին գանվելով։ Խաչից վրա ամփոփվեց սիրուտ մեծության չափը, ավելի մեծ էր, ոչ ոք չունի, քան այն, որ մեկն իր կյանք տա բարեկամի համար։ Երանի նրան, ով հավատում է առանց տեսնելու վերքերը տիրոջ, առանց տեսնելու ցավերը տիրոջ, առանց զգալու տանջանքը տիրոջ, երանի նրան։ Երանի նրան, ով հավատում է սիրով քրկության, ով հավատում է հարավոր լույսին, տիրոջ հաղթության, երանի նրան, երանի նրան։ Իմ փրկիչ էր, քո պողպատած ձեռքը վերացրեց ժողքի խայթոցը, և դու ոտքը դնելով մահվանց սրտի վրա կանչեցին, ուր է մահ, քո հաղթությունը, և ուր է գերեզման քո խայթոցը։ Տերին, լուսափայլ հրեշտակը գլորեց գերեզմանի քարը, իսկ պապան զինվորները զարուրած փրվել են գետնին, գերեզմանից ծագող լույսի չլացած, դուրս եկար մատանիով կնքված գերեզմանից, և դարձյալ ընջեցյալների առաջին պտուղը։ Պահանց զինվորները տեղեկացրին տիրոջ հարության մասին,
Խաչանողները ամոթահար եղան եւ կաշառքով փակեցին զինվորների բերանը, ուրանալու հրաշ, որին ականատես են եղել։ Ծպիտներն ու փարիսեցիները մեծ քանակով արձացեցին պահապան զինվորների ձեռքը, խրատելով ցուց լուրեր տարածեցին, թե միշտ մենք քնած ենք, գիշերով նրա աշակերտները եկան եւ գողացան նրան։ Անջարած ձեռնարկները, ինչպես գողացան, եւ Գեսեմանի պատեզում բոլորը փախան մենակ թողնելով վարդապետին։ Ինչդեռ Հարության լուրը հայտնի դարձավ հեշտակների աբետիսով, Կիրակի օրը վաղ առավոտյան Յուղաբեր կանայք, Մարիամ Մագդեղենացին, Հակոբոսի մայր Մարիամը եւ Սողոմեն գնացին գերեզման Հիսուսի մարմինը խնկարկելու։ Քարը գերեզմանից գլորած գտան եւ մտնելով ներս Հիսուսի մարմինը չգտան եւ մինչ զարմացած էին այս բանի վրա, ահա լուսավոր երեք զգեստներով մարդիկ մոտեցան։ Եվ դու հրեշտակ, որ Բեթլեհեմի մսուրից Աստվածօրդուց ընդան ավետիսը տվեցին, Հովսեփի պարտեզի գերեզմանից ավետիս դուր աշխարհին։ Ինչու եք ողջին մեռելների մեջ փնտրում։ Այստեղ չէ Հիսուս, այլ Հարություն առա։ Հիշեցեք, ինչպես խոսեց նա ձեզ հետ երբ Գալիլեայում էր, ասում էր. Մարդու որդին մեղավոր մարդկանց ձեռը պիտնի մատրվի, խաչվի և երրորդ օրը Հարություն առնի։ Թե Քրիստոս մեղավ մեր մեղքերի համար ու թաղվեց, և թե Հարություն առավ երրորդ օրը ըստ գրքերի, և երևաց կեփասին, և ապա 12-ին, ապա երևաց միանգամից 500 եղբայրների, որոնցից շատերը կան միջև այժմ, ոմանք էլ հնչեցյալ եղան։ Եվ նա ինձ ասել, օրհնեցեք տիրոջը, քանզի Հարություն առավ Քրիստոս։ Լույս և խաբար, ցերեկ և գիշեր, օրհնեցեք տիրոջը, քանզի Հարություն առավ լույսն աշխարհին։ Ով երկինքներ, տակ և սառ օդ, օրհնեցեք տիրոջը, քանզի Հարություն առավ Տերը երկնքի։ Հուր և կրակ, ջուր և հող, օրհնեցեք տիրոջը, քանզի Հարություն առավ Տերը երկրի։ Ջրային կենդաններ և երկնքի թռչուններ, օրհնեցեք տիրոջը, քանզի Հարություն առարիչն ամենանից։ Օվկիանոսների, ծովերի և գետերի ջրեր, օրհնեցեք տիրոջը, քանզի Հարություն առավ քան աշխարհի։ Երկնային հյուսատուններ, արև լուսին, շաղացարկեք ձեր շողերը, լուսավորեք տիեզերքը, քանզի Հարություն առավ Ստեղծիչը տիեզերքին։ Ծառ ու ծաղիկ, զվարթացեք ձեր կանոնությամբ ու ձմռթով, քանզի Հարություն առավ ձեր Տերողը։ Բոլոր հարերեսներ և որդիք մարդկանց, օրհնեցեք տիրոջը, քանզի Հարություն առավ։ Ով Հարության Տեր, Հարությունը կյանքի հաղթանակ է, լույսի հաղթանակ, խավարի ու մահվան դեպ։ Հարության շունչը, խնկարվելով ողջ տիեզերքում, պատգամում է կյանքը ապրելու Աստծո սիրով, հարության հավատքով և անմահության հույսով։ Տերը իր հարության մեջ ներշնչեց այն հավատքը, թե երկրավոր կյանքի ժամանակով չի վերջանում հողածին մարդու կյանքը, թե մարդը գործված է անհամության։ Հիսուս Քրիստոս հարությունից հետո երրորդ օրը երված կեփաստ և ապա 12 առաքյալներ, ապա երված միանգամից 500 եղբայրների, որոնցից շատերը կան մինչև այժմ, ոմանք էլ ննջեցյալ եղան։ Աշխարհն այսօր ալեկոծված է, փոթորկված, բայց պետք է հավատանք, որ գալու է խաղաղությունը, անուն, որի Հիսուս փրկիչը ճաշակեց խաչելության տանջանքները, և լույս հարության գծեց ճանապարհը ճշմարտության և հավիտենական կյանքի անմահության ճանապարհը։ Աստվածային նախախնամությամբ մեր ժողովուրդը պատմության փոթորկու տարիքներին հանձնված շատ ճամփաներով ու գողոթաներով անցնելով բարել է հայոց հոգևոր նավը։ Շատ փոթորկու տարիքներ են բախվել մեր հավատի ժառին ու փշրվել և կփշրվել, որովհետև մեր հայրերը իրենց հոգուտունը հիմնել են Քրիստոս ժառի վրա։ Մեր հայրենի հավատքով ողջունեք հարության ավելիսը, հետևելով տիրոջ պատգամին։ Ես իսկ եմ հարություն և կյանք, ով հավատում է ինձ, թե պետ մեռնի կապի, և ով կենդանի է ու հավատում է ինձ, հավիտյան չի մեռնի, իսկ ով չի հավատում, արդեն իսկ մեռած է։ Մեր ժողովուրդը դարերի վեր հավատացել է Բեթլեհեմի մսուրից հրեշտակի տված Աստծո որդու ծննդյան ավետիսին, հավատացել է Հովսեփի պարտեզի գերեզմանից և Սուրբ Պետմիածի Լույս խորանից տված ավետիսին։ Thank you.
այսօր դարձած Հարիցյան Խորյան փառավորում է քո հարությունը հայկական աշխարհում։ Լուսավորվել է Էջմիածինը, լուսազարդ Խաչի շողարցակումով։ Լուսավորվել է Էջմիածինը, լուսավորչացող անթերի նման։ Լուսավորվել է Էջմիածինը, հավերժ ողանջով, Սուրբ Զանգի հանգույն։ Լուսավորվել է Էջմիածինը, մշտնջենավոր ավազանի պես։ Լուսավորվել է Էջմիածինը առաքյալների իրական ճանաչելով։ Լուսավորվել է Էջմիածինը օրնյալ սրբերի փառապսակով և օրնաբանով ծաղկոսերկությամբ Սուրբ և Գեներալ Լույս Դահարության։ Օվ Ձեր ծանր ժողովություններով դարձան քրիստոնյա երկիր և ազգ, օգնի ինքնամաքրման հարմենք մեր մաքրամաքուր արմատներին, օգնի, որ մեր հավատը դառնա անկախ, հույսը լուսավոր և վերսալ անկողների քազի, ով հույսը դրել է Տիրոջ վրա, հավիտյան չի սասանդու։ Հավատն առաստված տոկուն է պայլ, հայի կորովը, ապրելու դենչ և անմահանալու ձգտումը, վկաղավարայրը, Սարդարապատը և Արցախը։ Ով դու հայ մարդ, հավատա հայերի Աստծուն, հավատա քո հարության հաղթանակին և դարերը հարության կհաղթան։ Հավագորյան Տեր, օգնիր իմ ժողովրդին, մեկ հավատ, մեկ եկեղեցի է, մեկ մկրտության միապանվելու։ Տեր, օգնիր մեզ սիրելու այն ճանապարհը, որ դեպի քեզ է բերում։ Հարության Տեր, օգնիր պարգևելու քեզ մեր փառավարությունը, գողությունը, խոնարհությունն ու հեսությունը։ Ով Տեր, ուշ, կարողություն և իմաստություն դու, որ ապրենք աստվածահաճոյ կյանքով և ասենք եղիցի կյանքով։ Բացեք մեր հոգու պատուհանները և լուսավորեք հարության Սուրբ Խորհրդով և ձայնացեք Քրիստոսի հարություն ավետող հրեշտակներին։ Փառք Քրիստոսի ամենազոր հարությանը։ Գալստյան գիրակի, ծաղկազարդ։
Հայաստանի որոշ վայրերում ընդունված է եղել մեծ պասի առաջին օրը սողից կամ կարտոֆիլից պատրաստել ակնատիս, որը պասի ընթացքում օրացույցի ձեր է կատարել։ Ակնատիսը զարդարել են 7 փետուրներով, որոնք խորհրդանշել են պասի 7 շաբաթները։ Շաբաթը լրանալու պես փետուրներից մեկը պոկել է, իսկ հաջորդ օրը տոնել են զատին։ Ակնատիսը սովորաբար դրվել է տան որևէ նկատելի անկյունում կամ կախվել է տանիքից, երբ օրացույցի ձեր է կատարել։ Գում բարեկենդան, այդպես է կոչվում մեր պասի առաջին կիրակին։ Բարեկենդան նշանակում է ուրախություն, բարի կյանք, եւ խորհրդանշում է ադամի ու եւ այդ դրախտային կյանքը։ Այդ օրը մարդիկ տոնախմբում են, զվարճանում, զանազան կերակուրներ ճաշակում, որպեսզի 49 օր պահպանեն։ Որոնցից մարդիկ միշտ պետք է հեռու մնան, կատարելով Աստծո պատվիրանները։ Մեծ Պատի երրորդ կիրակին կոչվում են առաջ որդու կիրակին, որտեղ գրցել որդին, մրցնելով իր բաժին հարստությունը և չլսելով օրը, նրանում է իր հայական ձեռքից։ Նա այդ ժամանակ հասկացում է ծուլ և հարցեցող մարդկանց հետ և իր մերձվածքը կորցնում է, նույնց մի կտոր հաց չունենալու, որովհետև նրան ոչ ոչ աշխատանք չի տալիս։ Եվ շատ օրերն ասում, նա կարծով հիշում է իր հայական տունը, ծխչում է ներս վերադառնում։ Տնտեսի կիրակի, այն մեզ Պանքի չորրորդ կիրակին է, որ մեզ հիշեցնում է Հիսուսի պատմած մեր կարճ առաք, անիրավ տնտեսի մասին, ով ատնեց իր տիրոջ ողջ ունեցվածքը։ Մեզ Պանքի 5-րդ կիրակին դատավորի կիրակին է, ավետարանական առակում մի դատավոր տեղի է տալիս այլի գնոջ խնդրանքներին և նրադարը տեսնում է։ 6-րդ կայության կիրակին է, այն նվիրված է Հիսուս Քրիստոսի աշխարհ գալուն։ Իսկ մեր Պարքի վերջին 7-րդ կիրակին ծաղկազարդ է, այն նվիրված է Հիսուս Քրիստոսի Երուսաղեմ մտնելու հիշատակին։ Մեծեր հոմանուկները ձիթենում ճյուղեր է ձեռքերին, դիմավորում էին Հիսուսին փառաբանելով. «Օսաննա, փառք նրան, ով գալիս է Տիրոջ անունով»։ Հիսուսի ծաղկազարդը նաև մանուկների օրհնության օրն է։ Ծաղկազարդի ձիթեր զարդի գնտած շաբաթը կոչվում է ավագ շաբաթ, քանի որ խորհրդանշում է Հիսուսի երկնային կյանքի վերջին շաբաթը։ Երբ ժամանակն է մեծ պասի իրավիների ոսկե շղթան, սկսում է Հիսուս Քրիստոսի կարության մեծ օրը՝ սուրբ ծաղիկը։ Ավետարանների իմանում են, որ Հիսուսի հայրենալուն առաջին նմանում է 3 հավատացած կանանց, և նրանք մտնում են քարայր, անդամ ուղված է Հիսուսի մատին։ Տեսնում, որ քարայրը դատարկ է, նրանք շատ են հանկարծ մոտենում է Երուսաղեմ, դրանք և ավետարանում, որ Հիսուսը հայրենալուն է առաջին։ Կարմիրը Քրիստոսի արյանունն է։ Իմացեք նաև, որ Զաքեի տոնին ընդունվածը միմյանց նորաբերելու հետ մեկտեղ ներկած ձվեր նվիրեց, ասելով. «Քրիստոս հայրավ իմ եղելոց, իսկ վերցնողը պետք է պատասխանի, օրհնյալ է»։ Այս ավարեցը շարքն է։
Քրիստոսի հետևորդ ի բարեպաշտին Մարիամ Մագդալենացի անունը, երբ գնացել էր Տիբերիոս կայսեր ավետելու, Հիսուսի հարությունը կարողանալ քաղաքի թեմիրներն էր։ Այստեղից էլ եկել է Սուրբ Հարության տոնին միմյան շնորհավորելիս կարմիր ձուն նվիրելու սովորույթը։ Ինչ են պատրաստում զարկի տոնին։ Զարկի երգում են չամչով փլավ։ Իսկ ինչու են զարկին չամչով փլավ երգում։ Որտեղ Ֆրինցը խորհրդանիշն է համայն ժողովրդի, իսկ չամիչները քրիստոնյաներին։ Ձվախաղերը։
Երեխաներն ու երիտասարդները ձախկազարդի տոնին խոնկում սուրճում էին տոն, ձախկազարդի երգեր երգում։ Իսկ տանտիկինները նրանց ծայրացան ձու, խաշած ցորենից, սիսերի, չամչից և շաքարալիքներից պատրաստված հատիկ է կոչվող քաղցրավենի։ Ձու նրանց շատ է պետք, քանի որ առջևում զատիկն է, տոնին բնորը ձվախախելով։ Ինչ ոմին է մի մեր ճիչ, Քոնձան Արարիչ, թե կուրջ պիտ մի թողիչ, Քոնձան է Արարիչ, թե մու տանկյուն կային մեջ, մի թող դաղա խավարիչ, թե մի լուս կային մեջ ճիչ, այդու ես դու Արարիչ։ Քրիստոս Հայրա դիմերելոս, օրնյալ է հարությունը Քրիստոսի, մեզ և ձեզ մեզ ավետիս, շնորհավոր սուր ձատիկ։
զատիկ կա բոլորիս իսկ իսկապես Քրիստոս հարյանքի մեղելոց օրինյան է հարությունը Քրիստոսի բոլորիս մեծ ավելիս։ Շնորհակալություն եմ հայտնում մեր իմ կողքին կանգնած բոլոր մարդկանց, ծնողները, երեխաները, իհարկե ինքը Պետրոսյան, որ դուք այդ պլանկան չդնել մեջ չեք հասնում, չգիտեմ ինչքանով հաջողվեց, բայց փորձում։ Իսկ այժմ խոսքը տալիս եմ ձեզ շատ սիրելի տնօրեն։ Ծնողներ, սիրելի ուսուցիչներ, մեզ համար նմանատիպ միջոցառումները ավանդական են դարձած, մենք փորձում ենք պահպանել մեր ազգայինը։ Այս ազգայինի մեջ ուզում ենք մտնենք համամարտկայինի մեջ, ուզում ենք ասենք, որ մենք կազմում ենք հայեր և մենք առաջին քրիստոնյա ազգ ենք։ Եվ մենք նաև պետք է այս ամեն ինչը ասելուց հետո մենք պահպանենք իսկապես հավատքը հոգու ներսում, սրտում, մտքում, գլխում, ամենօրյա մեր արարքներով, մեր խոսքերով, մեր պարվածքով։ Եվ մենք ոչ մի բանը, եթե ասում ենք մենք քրիստոնյա ենք, մենք ձևական չպետք է անել։ Ախր մենք այսքան լավն ենք, այսքան առաջինն ենք, բայց ինքներս մեզ չեն կարողանում գնահատել։ Սա եզրույթ է մեր ազգի ամենամեծ թերությունը։ Չեն կարողանում գնահատել կողքինին, չեն կարողանում գնահատել նույնիսկ ամենափոքր արված լավ բանը, ամենափոքր Աստված լավ խոսքը, ամենափոքր լավ վերաբերմունքը։ Մենք ուզում ենք ամեն ինչ շատ, մեծ ու միանգամից։ Սա է մեր թերությունը։ Ես ուզում եմ մեզ բոլորի շնորհավորել Սուրբ Զատիկի կապակցությամբ։ Այո, Տերը խաչվեց մեր մեղքերի համար, բայց մարդիկ մինչև հիմա չեն գնահատում։ Ես ուզում եմ, որ մեր այս փոքրիկները, իրենց շուրթերից հնչեցրած այս ամեն ինչը գա հասնի, կպնի մեր սրտերին, ու մենք սարքենք մերը, ու մենք մեր երեխաներին դաստիարակենք իսկական քրիստոնյա։ Սա զուտ խոսքեր չի, ամեն ինչ ինչ որ անում ենք, չանենք ձևական, անենք իսկապես հոգով, սրտով, մեր ներսով, և լույսը ներսից լինի մարդու։ Ինչքան ուզում ես վրետ վանարիկներ կպցրու և անսպար հոսանքի աղբյուրից միացրու, սա ներսի լույսին չի ասնի, սա ոչ մեկին չի բժշկի, սա ոչ մեկին չի օգնի, քո բերանի բարերը բալասան չեն լինի, բայց երբ որ այդ սերը ներսից, այդ լույսը ներսից է, ու դու տալիս ես, կարա աշխարհ փրկի։ Եր Վիրավյան, ուզում եմ ձեզ շնորհակալություն հայտնել, ճիշտ է, ինքը ծանր աշխատանք է, Զատիկը ամեն մեկս ներկայացնում ենք մեր պատկերացմամբ, դուք ներկայացրեցիք որպես տոն, որպես խորհուրդ, մարդ դաստիարակելու ևս մեկ օր, որ մենք մեր երեխաներին պետք ասենք պահեք պատկերաները։ Շնորհակալություն ձեզ, Տեր Վիրավյան, շնորհակալություն ձեզ, Տեր Սևաչյան, Տեր Սիմոնյանի շնորհակալություն, ծնողների շնորհակալություն։ Ես շատ շնորհակալ եմ բոլոր ծնողները, հատկապես առավոտը մտել եմ մեր մեջ Երուսաղեմ, հավատացեք մեր համար կարևոր է այդ միասնությունը։ Այսօր ցենց մի հատ լավ բան է բոլորիս համար, սրա համար եմ շնորհակալ, ապրեք շնորհակալություն։ Բոլորիս նորից եմ ուզում ասել, Քրիստոս հարյա իմ էրելոց, ամեն։